Ես Սուսանաս ապրում եմ ծանր կաթության մեջ, ծանր իրավիճակում եմ հայտնվել, ունեմ 5 հատ փոքր անչափահաս երեխաներ, որոնցից 4-ը դպրոց են գնում, տաք հագուստեղենի գումար էլ չունեմ, որ տաք հագուստ գնեմ երեխեքս հագնեմ, ձմեռա գալիս չեմ նան ոնց անեմ։ Ինչով եք ջերացնում։ Էլեկտրականությունով եմ ջերացնում տունը, բայց հազվագյուտ էլի, անընդհատ չեմ կարողանում վառեմ, որ էլեկտրականության գումարը հասցնեմ։ Գազը սանջատածա պարտի համար։ 4 երեխան էլ դպրոցն են։ Այո։ Ինչպես եք հոգացել դպրոցական ծախսը։ Պարտքերով։ Ունեմ թոշակառու մայր և առաջի կարգի հաշմանդամ անկողնային քույր, երկու աչքից կույրացած, քրոջս թոշակը հազիվ իրա տեղերի փոխն եմ հասցնում մի կեր, երեխաներս բետոնի վրա են, ապակիները կոտրած, հոսանքը քանդած, փոքրս 2 տարեկանը անհասկացող գնում ձերքը կպցնում, հոսանքի կաբելներին չգիտեմ ինչ անեմ, չեմ ան, ծանր իրավիճակում եմ հայտնվել, չգիտեմ ես ինչ պայմաններում ապրեմ, աշխատում եմ, աշխատավարձը եւ նպաստը 70-80 000 գումարա կազմում, ես դրանով չեմ կարողանում հոգ տանեմ իմ ընտանիքի մասին։